ինչպես կմեկնաբանեք այս միջադեպը և արդյոք նախարարությունը պատրաստվում է ինչ-որ կերպ միջամտել կամ բողոքի նոտա ուղարկել կամ ինչ-որ վրագրություն ունենալ, որպեսզի հետագայում նման խնդիրները կարողանան չեզոքացվել։ Շնորհակալություն։ Բնականաբար մենք տեղյակ ենք միջադեպից և գրավոր հարցում ենք ուղարկել ֆեդերացիային, որպեսզի առավել մանրամասն պարզաբանեն իրավիճակը և այդ պարզաբանումը ստանալուն պես կհասկանանք մեր հաջորդ քայլերի ձեռնարկման նպատակահարմարությունը։ Իմ արձագանքը մեկն է, սպորտը պետք է լինի սպորտի մասին և կարևոր է, որպեսզի մենք մարզական հրապարակում մրցման ժամանակ հնարավորինս հետևենք արդար, ազնիվ սպորտի բոլոր կանոններին։ Մեր երկիրն էլ նախաձեռնել է մի քանի կարևոր կոնվենցիաների վավերացում միջազգային այս ուղղությամբ և կարևոր եմ համարում, որ այդ բոլոր կանոնները առաջին հերթին պահպանվեն մասնակցող բոլոր կողմերի կողմից։ Ֆեդերացիան կտա պարզաբանումը, մենք էլ դրա համեմատ Հայաստանի Ֆեդերացիային ենք բնականաբար դիմել, հասկանալու նախ և առաջ ինչ տուգանքի մասին է խոսքը, ինչ չափի, արդյոք կարող է որակազրկման հարց քննարկվել, թե ոչ, և բնականաբար այդ պատասխանից կախված կորոշենք մեր գործողությունները։